դեսպաններ, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, պետական կառավարման համակարգի ներկայացուցիչներ, նախ ես եւս ուզում եմ միանալ շնորհակալական խոսքերին այսպիսի քննարկում կազմակերպելու համար, որովհետեւ հանրային այս լսումները նաեւ եւս մեկ անգամ հաստատում են Հայաստանի Հանրապետության ընտրած ժողովրդավարական ճանապարհը եւ բարեփոխման գործընթացներում հանրային լանշերտերին ներգրավելու պատրաստակամությանը։ Քանի որ իմ գործընկերները ավելի մանրամասն խոսել են հենց նախարարության եւ կառուցվածքի մասին, ես կփորձեմ այս բարեփոխումները դիտարկել ավելի լայն անվտանգության համակարգի կոնտեքստում, որովհետեւ այն մեր երկրի անվտանգության ապահովելու տեսանկյունից կարևոր նշանակություն ունի։ Եվ բոլոր տեղյակեք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ազգային ժողովի մեր քաղաքական թիմի հետ լայնածավալ երեք ուղղությամբ բարեփոխումներ ենք իրականացնում, դրանցից մեկը ոստիկանության բարեփոխումներն են, մյուսը պաշտպանության նախարարության և զինված ուժերի բարեփոխումներն են, և այս համատեքստում մենք նաև այս բարեփոխումների համատեքստում պլանավորում ենք ստեղծել առանձին արտաքին հետախուզական մարմին, և անվտանգության խորհրդի գրասենյակը արդեն գործընկերների հետ քննարկումներ է սկսել այս նոր կառույցի ձևավորմանը։ Ուզում եմ ասել, որ ոստիկանության բարեփոխումները հենց այս լայն կոնտեքստում նաև պետք է դիտարկել, և դրա հիմքում դրված է նաև ժողովրդավարական կոնցեպտը, որովհետև 2018 թվականից սկսած մեր կառավարությունը սկսել է անվտանգության ոլորտի ժողովրդավարացման գործընթաց, ինչը կարևոր է նաև անվտանգության կայունության և մեր կարողությունների ավերացման տեսանկյունից։ Իդեպ, ընդհանուր նաև անվտանգության համակարգի տեսանկյունից կարևոր է, մենք նաև կարևոր ենք համարում ոստիկանության և արտակարգ իրավիճակների նախարարության գործառույթների մեկ նախարարության մեջ համատեղումը, որտեղ կարող եմ ասել մեր փորձից, որ անվտանգության խորհրդի նիստերին հաճախ լինում են թեմաներ, որոնք առնչվում են հենց այնին, բայց նաև այնի գործառույթներ, որոնք առնչվում են պաշտպանությանը, օրինակ պետական ռեզերվի մասին խոսվեց, անվտանգության խորհրդում այնը ներկայացված չէր, բայց այժմ այսպիսի բարեփոխումներով նաև արդյունավետություն է ստեղծում, որովհետև ներքին գործերի նախարարը, որպես նաև արտակարգ իրավիճակների ոլորտում քաղաքականությունը և գործառույթները համակարգող մարմին, նաև հնարավորություն կունենա անվտանգության խորհրդում քաղաքականության մշակման գործընթացը և ներգրաված լինելու և հարցերը լուծելու մասով։ Կարծում եմ, որ ընտրված ճանապարհը փոխկապակցել բարեփոխումները այլ ոլորտների հետ, արդյունավետությունը բարձրացնել, ընդհանուր առմամբ Հայաստանի ժողովրդավարացման գործընթացի վրա շատ դրական ազդեցություն է ունենալու։ Մեր հավատամքն է, որ Հայաստանի բոլոր ոլորտներում, կառավարման բոլոր ոլորտներում ժողովրդավարացումը կենսունակ նշանակություն ունի մեր պետության համար, և մենք շարունակելու ենք այս ուղղությամբ շարժվել։ Համոզված ենք, որ նաև հանրային վերահսկողությունը ներքին գործերի նախարարության նկատմամբ այդ նշանակությունը նաև ունի, և նաև մեզ հնարավորություն է տալու ոլորտում արդյունավետությունը բարձրացնելու համար։ Եվ ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս միջոցառումը կազմակերպելու և նաև շարունակական աշխատանքները անվտանգության ոլորտը ժողովրդավարացնելու տեսանկյունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։